ես վարդան, կասեք ինչպես հայտնվեցիք Արևմտյան Հայաստանի կազմում։ Հրավեր ունեցա նախ Վարդես, հրավեր ունեցա Մարդիչի կողմից, որը Նեթանչի կողմից ունեցի, ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ Արևմտյան Հայաստանի հավաքականի կազմում։ Երևի ինչ ակնկալիքներ ունեք այս Bonify-ից։ Միշտ էլ երբ որ ինչ-որ մի հավաքական կամ ինչ-որ մի ակումբ գնում ես, մեծ ակնկալիքները ես գնում, ինձ արդյոք նպատակա դարձնում բարձր տեղ էլի համար պայքարելու, հուսով ենք կարողանանք ուրախացնել բոլոր հայրենիքը։ Տրամադրված եք հաղթանակի։ Միանշանակ։ Իսկ թիմի հետ կապված ինչ հարաբերությունների մեջ եք տեղաների հետ, քանի որ գիտեմ, որ ոչ բոլորն են նույն թիմից եք, ոչ բոլոր տեք նույն թիմից, այսինքն տարբեր տեղերից եք։ Դեք գրեթե բոլորին ճանաչում ենք, շատերի հետ խաղացել ենք, շատերի հետ ընկերներ ենք, շատ լավ հարաբերություններ ա, շատ լավ մտավորվել, շատ լավ հավաքական ա ձևավորվել, ու ամեն ինչ կանենք հաղթանակի համար վստահ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Արևմտյան Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հարություն Վարդանյան, բարև ձեզ։ Չեք պատմի մի փոքր թիմի մասին, անձնակազմի մասին, որտեղից են հավաքվել տղաները, հիմնական կորիզը եւ այլն։ Նախ եւ առաջ ուզում եմ ներողություն խնդրել իմ հայրենի համար, որովհետեւ արդեն ես 20 տարի ապրում եմ Եվրոպայում ու դժվար է մի քիչ հայերեն ճիշտ գրական խոսելը, բայց կփորձեմ ներգայացնել թիմը։ Ասեմ, որ հիմնական կորիզը Հայաստանից է, տղաները մասնակցում են Հայաստանի առաջնության բարձրագույն խմբում։ Կան տղաներ, որոնք ժամանել են Ֆրանսիայից, Շվեյցարիայից, Գերմանիայից։ Ունենք տղաներ, որոնք դեռ չեն ժամանել կմիանան մեզ, Ֆաբրիս Քյուզալը եւ Ռաֆիկայան, որոնք հանդես են գալիս Շվեյցարիայում։ Մարտական եք, չէ՞, տրամադրված։ Ինչպես միշտ։ Կպատմեք վաղվա խաղի հետ կապված, ում հետ եք խաղալու եւ որտեղ։ Վաղը խաղալու ենք Ասիցիայի հետ, Հյուսիս Ասիցիայի հետ, վաղը խաղալու ենք Մարտունի, Հյուսիսային Ասիցիայի հետ, առաջի խաղը, ու տղաները իրոք լուրջ տրամադրվել են ու սպասում ենք լավ հաղթանակի ու շարունակելով նույն հաղթանակները մինչև հասնել մեր նպատակին։ Շատ շնորհակալ ենք։